Ողջույն ձեզ։ Հերոստատի տողը հարցնում է, որ ամեն օր իբրև հավատացյալ մարդ աղոթում է տերունական աղոթքը։ Սակայն ամեն օր կամ օրվա մեջ մի քանի անգամ տերունական աղոթքը արտասանելով ստացվում է այնպես, որ շատ հաճախ այն արվում է մեխանիկորեն։ Եվ հերոստատի տողը հարցնում է, որ մեղքի զգացում է անընդհատ ինձ առաջնորդում այս դեպքում, երբ որ ես մեխանիկորեն արտաբերում եմ տերունական աղոթքը։ Իհարկե, մտահոգությունը տեղին է, ոչ միայն կոնկրետ տերունական աղոթքի հետ կապված, այլ առհասարակ աղոթքի։ Երբ որ մարդը մեխանիկորեն է աղոթում, բնականաբար մենք չենք կարող ասել, որ այդ աղոթքը պիտի ընդունելի լինի և այդ աղոթքը կտա մեզ այն երանությունը, այն խաղաղությունը կամ այն ներքին ներդաշնակությունը, որին մենք ձգտում ենք և որը որ մենք փափակում ենք։ Բայց այստեղ խնդիրը ոչ թե աղոթքի հաճախ ասելու մեջ է առաջին հերթին կամ աղոթքը անգիր անելու մեջ է, այլ խնդիրը մեր վերաբերմունքի մեջ է այդ աղոթքի։ Շատ հաճախ մենք աղոթքների բովանդակությունը եւ իմաստը չենք հասկանում, թվում է թե գիտենք, բայց չենք հասկանում, եւ մեզ մնում է ընդամենը մեխանիկորեն արտաբերել այս կամ այն աղոթքը, մանավանդ տերունական աղոթքը, որովհետեւ շատ հաճախ տերունական աղոթքը արտաբերելիս մեզ թվում է, թե ամեն օր մենք մի քանի անգամ այն արտասանում ենք, եւ բնական է, որ մենք գիտենք այս աղոթքը ինչ է իրենից ներկայացնում եւ ինչ ենք ուզում ասել Աստծուն այս աղոթքով, բայց շատ հաճախ մեզ այս ամենը ընդամենը թվում է, որովհետև որևէ աղոթք, եթե արվում է մեխանիկորեն, շատ պարզ է հստակ, որ մենք այդ աղոթքի բովանդակությունը իմաստը չենք հասկանում, իսկ հայրմերը, որը աղոթքների մեջ ամենակարևորն է և դրա համար էլ կոչվում է տերունական, որովհետև հենց ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս այն տվեց ու սովորեցրեց մեզ։ Բայց այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Հայրմերը կամ տերունական աղոթքը անհանգստության աղոթք չէ, երեխայի աղոթք չէ, քնելուց առաջ ակնկալվող աղոթք չէ, սա աշակերտի աղոթք է։ Հայրմերը, երբ որ մենք արտաբերում ենք, աղոթում ենք տերունական աղոթքը, մենք դա անում ենք իբրև աշակերտներ։ Քրիստոս կոնկրետ իր աշակերտներին տվեց այս աղոթքը, սովորեցրեց իր աշակերտների, եւ մենք էլ, եթե այսօր աղոթում ենք հայրմերը, նշանակում է մենք աշակերտում ենք Քրիստոսին, մենք հետևում ենք Քրիստոսին, հայրմերը մեզ առաջնորդում է Քրիստոսին աշակերտ լինելու։ Սա ամենակարևոր պայմանն է։ Այսինքն, այլ կերպ, եթե ավելի պարզ ձևակերպելու լինենք, հայրմերը իր բովանդակությամբ մեզ սովորեցնում է ինչպես հետևել Քրիստոսին, ինչպես քայլել Քրիստոսի, մեր վարդապետի հետևից, իբրև աշակերտների։ Իսկ դրա համար շատ կարևոր է հայրմերի ներքին բովանդակությունը երեք կարևոր հանգրվաների մեջ տեսնելու։ Առաջին հատվածը հայրմերի, առաջին երեք կոչը, որ հայրմեր, որով որ մենք սկսում ենք հայրմերը, հայրմեր, որ երկնքում է, Սուրբ թող լինի քո անունը, թող գա քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա, այս առաջին հատվածի մեջ մենք փառաբանում ենք Աստծուն, մեր կոչը, մեր խոսքը ուղված է Աստծուն և Աստծո փառքին։ Այսինքն, մենք մեզ համար ընդգծում ենք և կարևորում ենք, թե որտեղ է Աստված, ինչպիսին է Աստված։ Հաջորդ կոչերը վերաբերում է մարդու կարիքին, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր, ներիր մեր մեղքերը, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաներին և այլը։ Այստեղ էլ անդրադարձը ավելի շատ մարդու կարիքին է, մենք այստեղ բարձրացնում ենք մարդու կարիքը, ինչի կարիք ունի յուրաքանչյուր մարդ, Աստծո ողորմության և ամենօրյա հացի։ Եվ երրորդ հատվածը հայրմերի ապավինություն է Աստծո կամքին, Աստծո զորությանը, որովհետև մենք խնդրում ենք, որ Աստված մեզ հեռու պահի ամեն չարից ու փորձությունից։ Այսինքն, իրականում հայրմեր աղոթքի կառուցվածքի մեջ այս երեք հանգրվանները, եթե միշտ մեր մտքում ունենանք, որ մեր կարիքը
ստորադասվում է Աստծո փառքին։ Ամենակարևորը, թե ով է Աստված, որտեղ է մեզ համար Աստված։ Այսինքն ցանկացած աղոթքի մեջ շատ կարևոր է, որ մարդը հասկանա ինքը ով է եւ Աստված ով է, որտեղ է Աստված, իսկ ինքը որտեղ է։ Եվ շատ կարևոր է, որ մենք Աստծո փառքը տեսնելուց հետո անդրադառնում ենք մեր կարիքներին եւ խնդրում ենք, որ Աստված օգնի մեզ, զորակից լինի մեզ մեր կարիքների բավարարման եւ մեր կարիքները լրացնելու ճանապարհին եւ միշտ ու հավիտենապես Աստված մեզ պահապան լինի։ Բայց մեր կարիքներին անդրադառնալուց շատ կարեւոր է ընդգծել մեկ ուրիշ բան։ Այստեղ երեք ժամանակային հարթությունները կարելի է տեսնել մարդկային կարիքին նայելով, որովհետև երբ որ մենք Աստծուց հաց ենք խնդրում հայր մեր աղոթքի մեջ, խոսքը այստեղ ներկայի կարիքի մասին է, ամենօրյա հացը, այսօրվա հացը, ասում ենք դուր մեզ այսօր։ Երբ որ մենք Աստծուց ողորմություն ենք խնդրում մեր մեղքերի, մեր սխալների համար, Աստծո ներողամտություն ենք հայցում, դրանք մեր անցյալի անցյալում գործած մեղքերն են։ Երբ որ մենք Աստծուց խնդրում ենք զորակցություն ու պաշտպանություն չարից, սա վերաբերում է ապագային, այսինքն եւ մեր ներկան, եւ մեր անցյալը, եւ մեր ապագան, ամենը տերունական աղոթքով հանձնում ենք Աստծո ձեռքին։ Եվ վերջին հաշվով, աղոթելիս եւ աղոթքի ժամանակ պետքա մենք կարևորենք եւ ընդգծենք շատ յուրաքանչյուր քրիստոնյայի համար էական մի դերակնշանակություն, այն, որ մենք չենք աղոթում, որպիսի մեր խնդիրները լուծվեն։ Աղոթքը մեր բոլոր խնդիրների ու դժվարությունների լուծման բանալին չի, լուծումը չի։ Աղոթում ենք բացահայտելու մեր խնդիրները, աղոթքի մեջ բացահայտվում են մեր խնդիրները, ոչ թե լուծվում են մեր խնդիրները։ Եվ ամեն անգամ մարդիկ այս նույն պրոբլեմի առաջ են կանգնում. Ես աղոթեցի եւ չտրվեց, ես աղոթեցի չեղավ, ես աղոթեցի Աստված ինձ չլսեց, չբուժվեցի կամ այսինչ կամ այնինչ բանը տեղի չունեցավ։ Ինչի ենք մենք անընդհատ սպասում, որ աղոթքով մեր պրոբլեմները, աղոթելով մեր պրոբլեմներն ու խնդիրները պիտի լուծվեն։ Աղոթքը մեր խնդիրների լուծումը չի, աղոթքը դրանց բացահայտումն է։ Աղոթքով մենք բացահայտում ենք, որ մենք անզոր ենք, եւ գործնականում հետո ապավինում ենք Աստծո զորությանը մեր տկարություններով, մեր բացթողումներով ու թերություններով հանդերձ։ Այսինքն աղոթքը նրա համար չի, որ եթե ես ունեմ խնդիր, նստեմ, խնդրեմ Աստծուն եւ Աստված էլ ոնց ուզում է թող իմ հարցերը լուծի։ Աղոթքը նրա համար է, որ ես դրանով ուժ եմ ստանում, գիտակցելով իմ անզորությունը, տկարությունը, բացահայտելով իմ անկարողությունը կամ թերի լինելու հանգամանքը, բայց նաև աղոթքի մեջ բացահայտում եմ Աստծո զորությունը եւ այդ զորությանը ապավինած իմ տկարություններով հանդերձ գործնականում ես փորձում եմ լուծել իմ բոլոր խնդիրները։ Աղոթքը մեզ տրված է սրա համար, եւ եթե մենք այս տեսանկյունից ենք վերաբերում առհասարակ աղոթքին եւ մասնավորաբար տերունական աղոթքին, այս դեպքում բնականաբար մեխանիկորեն այդ աղոթքը անելու կարիքը մենք չենք ունենա, եթե մենք այս գիտակցությամբ առաջնորդվենք ամեն անգամ տերունական աղոթքը, մենք կանենք գիտակցված, եւ դա մեզ անընդհատ ամեն անգամ նոր հնարավորության եւ փրկության մի նոր դուռ կբացի յուրաքանչյուրիս առաջ։ Thank you.